Սիրնես ողջույն։ Այսօր պատրաստելու ենք ֆրանսիական ամենահայտնի սոուսներից մեկը։ Պատրաստելու ենք բեշամել սոուս, այն հիմնականում օգտագործում են լազանյա և շատ այլ ուտեստներ պատրաստելու ժամանակ։ Սոուսի համար շատ բաղադրիչներ հարկավոր չեն։ Մեզ պետք է կաթ, կարագ և ալյուր։ Ես պատրաստել եմ իմ տարբերակով։ Սկզբից ես բովում եմ ալյուրը, որպեսզի խոնավությունը դուրս գա միջից և հետագայում ալյուրի համը չզգացվի սոուսի մեջ։ Շատ չենք բովում, այնքան որ մի փոքր գույնը փոխի։ Երբ զգում ենք արդեն խոնավությունը դուրս եկել, ավելացնում ենք կարակը և շարունակում ենք բովելը։ Կրակը պետք է շատ մարմանդ լինի, որպեսզի ալյուրը չայրվի։ Ավելացնում ենք կարակը և շատ արագ խառնում ենք, որպեսզի ալյուրը չհասցնի այրվի։ Ահա պետք է ստանանք այսպիսի միատար զանգված, երբ ալյուրն ու կարակը արդեն մի փոքր պնդանում են, ավելացնում ենք կաթը։ Կաթը պարտադիր պետք է տաք լինի, ինչ որ շատերը չեն ասում։ Լցնելու ենք մաս-մաս, միանգամից ամբողջ կաթը չենք լցնում։ Երբ սառը կաթ ենք լցնում, ամիջապես առաջանում են գնդեր, իսկ տաք կաթի դեպքում այդպես չի լինում։ Ստանում ենք միատար զանգված։ Ահա տեսեք, թե ինչքան լավ է մերվում ալյուրը։ Իսկ եթե առաջանում են գնդեր, հոգ չէ, անցկացնում եք մաղով, նորից ետեք դնում կրակի վրա և շարունակում եք եփելը։ Ցանկալի է հարել նման ձեռքի հարիչով, այսպես գնդեր չեն առաջանում։ Կարող եք նաև բովելուց հետո վերցնել գազօջախի վրա, այս նոր ավելացնել կաթը։ Այդ տարբերակով էլ կլինի պատրաստել, տարբերություն չկա։ Արեք այնպես, ինչպես հարմար է ձեզ։ Իսկ եթե կաթի համը չեք սիրում, կարող եք պատրաստել 10% սերուցքով։ Երբ սկսում է այսպես կողքից մի փոքր եռալը, ավելացնում ենք համեմունքները՝ աղ, սև պղպեղ և մշկընկույզ։ Իսկ եթե չեք ուզում, որ սոուսի գույնը մուգ ստացվի, կարող եք սև պղպեղ չավելացնել։ Այստեղ արդեն թանձությունը որոշում եք ինքներդ, թե ինչ խտությանը պետք որ լինի ձեր սոուսը, կախված է թե ինչ ուտեստ եք պատրաստելու։ Եվ չենք մոռանում այն փաստը, որ սառելուց հետո այն ավելի է պնդանում։ Այս սոուսով ես պատրաստել եմ շատ համեղ ուտեստ, որը կտեսնեք հաջորդ տեսահոլովակում։Երբ արդեն զգում ենք, որ ավելորդ հեղուկը գոլորշիացել է և արդեն մի փոքր խտացել է, կարող ենք վերցնել գազօջախից։ Ահա տեսեք, թե ինչքան լավ է ստացվել։ Դեռ ամբողջությամբ չի սառչել, արդեն երևում է խտությունը, իսկ միջի այդ գնդիկները, որ երևում են, դա նրանից է, որ անարատ մաքուր կաթ է և ուներ բարձր յուղայնություն, այդ իսկ պատճառով վրան անընդհատ սեր էր բռնում։ Դե ինչ, այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։